Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայկական տեղեկատվական ընկերության հիմնադիր ղեկավար Ստելլա Ակլյանը վերջերս ծավալուն հարցազրույց ունեցել ask.gd.me հետ։ Ոդի շրջանակներում խոսել է ազգային ինքնության, դասյարակության, կրթության կարևորության և ոչ միայն։ Իր արտերկրում ծնվելու Հայաստան, այնուհետև կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելու պատմությունը Ստելլան ներկայացրել է հետևյալ կերպ. Ես ծնվել եմ 1992 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ծնողներս ամուսնությունից հետո շրջագայության են մեկնել Միացյալ Նահանգներ, կարճ ժամանակ անց պարզվել է մայրիկիս հղիության մասին։ Ծնվելուց էս 2 ամիս անց վերադարձել են Հայաստան։ Ծնվելուց հետո երբեք չէի եղել Միացյալ Նահանգներում, մինչ 2017 թվականը, երբ ամուսնուս ու աղջկաս հետ եկանք Լոս Անջելես աշխատանքի բերումով, ու դեռևս մեր կենցաղն աշխատանքը կազմակերպում ենք նաև այստեղ։ Ստելլան զրույցի ընթացքում նշել է, որ ինքը հայկական դասյարակություն ունի, բայց մի փոքր արտասահմանյան մոտիվներով։ Առաջին հայացքից տարօրինակ ու անհնարին թվացող այդ միտքը նա այսպես է բացատրել. Մեծացել եմ հայկական ընտանիքում, հայրական խստության ու մայրական հոգատարության համատեղելիությամբ, բայց մեզ երբեք ոչ մի ստանդարտներով չեն սահմանափակել հագուստի ընտրության կամ շփման, չեմ պարտադրել անել մի բան, որը կհաջողեց մի հարևաններին, չի եղել արտահայտություն, բա ինչ կմտածեն։ Ես նման երևույթների հետ շատ ավելի ուշ տարիքում եմ ծանոթացել ու շատ զարմացել։ Ինձ երբեք չեմ վերաբերվել որպես երեխայի, միշտ ազատ արտահայտել եմ իմ տեսակետը։ Իրավունք եմ ունեցել չհամաձայնելու ու իմ կարծիքը հիմնավորելու։ Աջակցել են խորհրդով, բայց որոշումներ միշտ ինքս եմ կայացրել։ Դա երևի, որ այդքան էլ չի համապատասխանում հայկական ազգային ստանդարտներին, բայց ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն են ձեռնել վաղ տարիքից սեփական եսն ունենալու ու անհատապես կայանալու։ Ինքս էլ փորձում եմ երեխաներիս հայ դասյարակել, խուսափելով անառողջ ավանդական պարտադրանքներից, ասել է ծրուցակիցը։ Ստելլան շատ է կարևորում կրթությունը, խոսելով կրթության մասին նշում է, որ այն բացառիկ դեր ունի մարդու կյանքում, և որ այդ տարիներին սովորած շատ բաներ հետո դառնում են հենարաններ կյանքում անվտանգ առաջ գնալու համար։ Ունեցել եմ ուսուցիչներ, ում դերակատարումն իմ կյանքում շատ մեծ է եղել, ոչ միայն դպրոցական գիտելիքների, այլ որպես անհատ ձևավորման և աշխարհայացքի կերտման հարցում։ Առհասարակ այն ժամանակ կարծում եմ ամեն ինչ այլ է եղել, իր դրական և բացասական ազդեցություններով։ Երևի դպրոցը յուրաքանչյուր մարդու կյանքում առաջին ու նախնական փուլն է, ինչ որ դժվարություններ հաղթահարելու, պատկերացումներ ձևավորելու հարցում։ Ես էլ բացառություն չեմ։ Իսկ բուհի մասին խոսելիս հետևյալ կերպ է արտահայտվել Ստելլան։ Բուհը ամենակարևոր ու որոշիչ շրջաններից մեկն է մարդու կյանքում, և բու ասելով ես նկատի ունեմ միայն այնտեղ ստացած ուսումնական գիտելիքները։ Բուհը կերտում է, թրծում ու ձևավորում այն անհատին, որը հետագայում քայլում է կյանքի ուղով, կայացնելու է որոշումներ ու անելու է ընտրություն։ Այն միջավայրն ու շրջապատը, որը ստեղծում ես քեզ համար բուհում, հետագայում կերտում են քո անհատականությունը։ Դա այն տարիքն է, երբ արդեն մարդ հասուն է ու կանգնած մեծ կյանքի ճանապարհին։ Հայկական տեղեկատվական ընկերության հիմնադիր ղեկավար Ստելլա Ակլյանը ավարտել է հայ-ռուսական սլավոնական համալսարանը։ Իմ կյանքի կարևորագույն ուսուցիչներից մեկն էլ եղել է ու շարունակում է մնալ իմ ռեկտորը Արմեն Դարփինյանը, ումով միշտ հիացել ու հպարտացել եմ, շատ բաներ եմ իրենից սովորել ու շարունակում եմ սովորել, նշել է վերջինս։ 15 տարեկանից մեդիա ոլորտում աշխատած Ստելլայի համար մեդիան ապրելակերպ ու կենսափորձ է, ուսում ու հոբի։ Աշխատանքի մեջ նա կարևորում է նաև ենթուզիազմի գործոնը, բայց նշում, որ հաճախ հասնում ես ինչ-որ փուլի, երբ ենթուզիազմը տեղի է տալիս։ Վերջին տարիներին ցավոք մի փոքր հեռացել եմ ոլորտից, իմ անձնական գործունեության մասին է խոսքը։ Հիմա նոր նախագծի վրա եմ աշխատում արդեն այստեղ Միացյալ Նահանգներում, և հուսով եմ շուտով կրկին կվերականգնեմ իմ նախկին առօրյան, այս անգամ ևս հոբին և բիզնեսը համատեղելով։ Ենթուզիազմը աշխատանքի խթանող ուժ է, առանց դրա անհնար է որևէ բան նախաձեռնել ու սկսել, բայց դա ըստիս կարճաժամկետ զգացողություն է ու վերջանում է այն պահին, երբ բախվում ես իրական խոչընդոտներին։ Հենց դա էլ հանդիսանում է այն տարանջատող սահմանը, երբ ենթուզիազմը պետք է վերածվի իրական հաշվարկի, ծնվի մոտիվացիոն ուժ ու արդեն այդ ուժը միախառնվելով գիտելիքի ու փորձի հետ առաջ տանի դեպի հաջորդ քայլ ու ձեռքբերում։ Բիզնեսի մասին Ստելլան շատ կայուն և էմոցիաների ծուրկ, սթաբ դիրքորոշում ունի։ Բիզնեսն ինձ համար ապրուստի ու ֆինանսի միջոց է։ Իսկ բիզնեսը ճիշտ վարելու ու հաջողելու համար անհրաժեշտ է կամ ներխուժել, կամ ձևավորել բարենպաստ միջավայր, հստակորեն ընդգծել է վերջինս։ Իսկ բիզնես ընտանիք հարաբերություններում խնդիրներից խուսափելու համար զրուցակցի կարծիքով պարզապես պետք է ընտրել ճիշտ կողակից, չնայած այն բանին, որ անհնար է լրջորեն զբաղվել աշխատանքով, կարիերայի կայացմամբ և չհանդիպել դժվարությունների, որոնք կարող են լինել և տեխնիկական, և մարդկային։ Շատ թե քիչ չափել չեմ կարող, բայց անշուշտ հանդիպել եմ դժվարությունների, չեմ կարող որակավորել որպես փորձություն, որովհետև դրանք չեն եղել լուրջ ու բեկումնային իրադարձություններ, սովորական խոչընդոտները, որոնք հանդիպում են առաջ քայլող մարդու ճանապարհին, ուղղակի համապատասխան լուծում կամ որոշումների կարիք է եղել։
հիասթափվել եմ, երբեմն կոտրվել, հետո ավելի ուժեղացել ու խախտահարել։ Խոսելով հավանական սխալների, արածների ու չարածների մասին, նա ասել է, որ չի փոշմանում իր որևէ արածի համար, ավելին փոշմանում է քայլերի համար, որոնք ժամանակին չեն արվել։ Երբևիցե այնպիսի բան չեմ արել, ինչի համար ափսոսամ, եթե նույնիսկ սխալ առարկամատրություն է եղել, էլի չեմ ափսոսում, որովհետև սխալների վրա սովորում ես ու ցանկացած անհաջողությունից դասեր ես քաղում հետագայի համար։ Կան երևի բաներ, որոնք չանելու համար եմ զղջում, բայց դրանք չափազանց սենտիմենտալ ու անձնական են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։